Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ, եթերում ձեր փաստաբանը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր մենք խոսելու ենք բժշկական գաղտնիքի մասին, եւ մեր հյուրն է Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտորի իրավական հարցերով խորհրդական Իզաբել Աբգարյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իզաբել, որպես կարճ նախաբան մեր ռադիոլսողներին նշեմ եւ կուզենայի նաեւ ձեր կարծիքը, ինչպես նշել է Հիպոկրատը, բժշկի սուրբ պարտավորությունն է պահպանել ռացիոնի գաղտնիքը։ Ընդ որում, սկզնական շրջանում այդ բժշկական գաղտնիքը հանդես էր գալիս որպես բարոյական պարտավորություն եւ միայն 18-րդ դարից սկսած այն հանդես է եկել որպես իրավական պարտավորություն։ Իհարկե, եթե մենք այդ ամեն ինչը պրոյեկցում ենք ժամանակի եւ տարածության մեջ, այսօր 21-րդ դարում Հայաստանի Հանրապետությունում մենք պետք է ասենք, որ այն ամրագրված է եւ բխում է մի շարք միջազգային կոնվենցիաներից, ամրագրված է նաեւ մեր ներպետական օրենսդրության մեջ իհարկե, եւ այն ամրագրված է այնպիսի միջազգային իրավական ակտերում, ինչպիսին է Պացիենտների իրավունքների մասին Եվրոպական կոնվենցիան, Առողջության իրավունքի մասին Խարտիան, որը հիմնականում հանգում է նրան, որ յուրաքանչյուրն ունի այդ անձնական տվյալների դաշտում նաև այդ իրավունքի ծավալը, հա, անձնական տվյալների պաշտպանության, որի մեջ մտնում է բժշկական գաղտնիքը, այն է առողջական վիճակի կամ նախատեսվող ախտորոշիչ կամ թերապևտիկ միջոցառումների վերաբերյալ տեղեկատվության գաղտնիության պահպանման իրավունք, ինչպես նաև վերջինիս ապահովման իրավունք, ախտորոշիչ ներողություն բուժզնումներ անցնելու, մասնագետների այցելությունների եւ ընդհանուր թերապևտիկ եւ վիրահատական գործողությունների ընթացքում։ Ինձ հետաքրքիրը հետեւյալն է։ Այսօր, երբ թե էլեկտրոնային առողջապահության ժամանակահատվածում, առավել եւս COVID-ի պատվաստումների համատեքստում, ընդհանրապես բժշկական գաղտնիք հասկացությունը վերափոխվել է, թե այնուամենայնիվ որպես իրավական ինստիտուտ պահպանել է իր հիմնական բաղադրիչները։ Շնորհակալություն։ Ուրեմն մի փոքր ակնարկ իրավական կարգավորումների մասին եւ այնուհետեւ կանդրադառնանք բուն հարցին։ Բժշկական գաղտնիքի հասկացությունը կամ բժշկական գաղտնիքի իրավունքը հանդիսանում է մասնավոր եւ անձնական կյանքի անձեռնմխելիության իրավունքի բաղադրիչ իրավունք կամ ենթաիրավունք, որը ամրագրված է մի շարք միջազգային պայմանագրերում, որոնք Հայաստանի Հանրապետության իրավական համակարգի մասն են կազմում, և հատկապես կուզեի նշել, և դա ամրագրված է մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրում, մարդու իրավունքների և հիմնական ազատությունների Եվրոպական կոնվենցիայում, և նաև մեր սահմանադրության մեջ հոդված 31-ում ամրագրված է մասնավոր կյանքի անձեռնմխելիության իրավունքի իրավունքը, որի համատեքստում նաև իրավական պաշտպանության ենթակա է նաև բժշկական գաղտնիքի իրավունքը։ Հիմա այն հարցին, թե արդյոք COVID-ը կամ էլեկտրոնային առողջապահությունը որոշակի ճշգրտումներ են մտցնում իրավական ռեժիմում բժշկական գաղտնիքի, ինչ խոսք անշուշտ ցանկացած մարտահրավեր եւ նոր համակարգեր անշուշտ որոշակի փոփոխությունների ենթարկում են գործող ինստիտուտները։ COVID-ը մին մարտահրավեր էր, որը ընդհանրապես մարդկության պատմությունը որոշակի իմաստով փոխում է, եւ այս առումով մենք պետք է քննարկենք արդյոք մասնավոր եւ հանրային շահերը, ինչ հանրային շահի հավասարակշռման որ տիրույթում է գտնվում ընդհանրապես բժշկական գաղտնիքը եւ որն է գերակայելու մասնավոր իրավունքը անձի, թե այնուամենայնիվ հանրային գերակա շահը։ Այստեղ անշուշտ մենք պետք է հասկանանք, որ բժշկական գաղտնիքի իրավունքը որքան էլ որ հիմնարար իրավունքների իրավունք հանդիսանա, այսինքն մասնավոր կյանքի անձեռնմխելիության իրավունքի բաղադրիչ հանդիսանա, այնուամենայնիվ բացարձակ իրավունք չէ եւ ենթակա է սահմանափակման, եւ այդ սահմանափակման մասին մեր սահմանադրությունը որոշակի կարգավորում տալիս է եւ սահմանում է, որ այն կարող է սահմանափակվել պետական անվտանգության, հասարակական կարգի, այլոց իրավունքների եւ ազատությունների պաշտպանության համատեքստում։ Եւ այս առումով, այո, COVID-ով պայմանավորված բժշկական գաղտնիքը որոշակի առումով սահմանափակումների, գաղտնիքի իրավունք սահմանափակումների ենթակա է։ Ինչ վերաբերում է էլեկտրոնային առողջապահությանը, ապա ընդհանրապես տեղեկատվական տեխնոլոգիաները որքան դրական տեղաշարժեր ունեն, այնքան էլ որքան դրական են ազդում ընդհանրապես համակարգերի զարգացմանը, բարեփոխում այն, միաժամանակ իրենց մեջ ունեն բազմաթիվ ռիսկեր, եւ այդ ռիսկերը չեն վերաբերվում զուտ բացառապես մարդկանց իրավունքների միայն, այն կարող է վերաճել ազգային անվտանգության խնդրի, քանի որ համակարգված պարունակում են
բնակչության անձնական տվյալների ահռելի բազա, որը կարող է վնասվելու կամ այլոց անօրինական փոխանցման դեպքում իրական վտանգ սպառնալիք առաջացնել պետական ինստիտուտների ազգային անվտանգության համար։ Բարի, հստակ է այստեղ, շատ շնորհակալություն մոտեցման համար, որպես նախորդ հարցի շարունակություն, COVID-ի հետ կապված պատվաստման վերաբերյալ ինֆորմացիա։ Սկսած պատվաստում ստանալուց, մինչև պատվաստումից հրաժարվելու պացիենտի իրավունքը, որքանով է դիտարկելի որպես բժշկական գաղտնիքի խախտում կամ ընդհանրապես սպառնալիք այս ինստիտուտի համար, և երևի նշածը հնչեցրածը դիտարկենք ներողություն նախորդ տարի բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքում կատարված փոփոխությունների և լրացումների համատեքստում, մասնավորապես բժշկական գաղտնիք հասկացության լույսի ներքո, որտեղ այստեղ հստակեցվել է ինչ է, հա, բժշկական գաղտնիք հասկացությունը։ Այո, նախորդ տարի լայնածավալ փոփոխություններ տեղի ունեցան, կատարվեցին օրենսդրի կողմից բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքում։ Առաջի անգամ հստակ սահմանվեց բժշկական գաղտնիքի իրավական բովանդակությունը, որը հիմնական երեք բաղադրիչներից է բաղկացած. առողջության վերաբերյալ տվյալներ, բժշկական օգնության և սպասարկման դիմելու և ստանալու վերաբերյալ տվյալներ և այդ գործընթացում պարզված տվյալներ. Սրանք այս երեք բաղադրիչները կազմում են բժշկական գաղտնիքի իրավական բովանդակությունը։ Հիմա որքանով են պատվաստումները կամ դրանցից հրաժարման վերաբերյալ տեղեկությունները բժշկական գաղտնիք, անխոս այս իրավական կարգավորումների համատեքստում միանշանակ բժշկական գաղտնիք են հանդիսանում, բայց այստեղ որոշակի հարց կա հատկապես հրաժարվելու մասով, արդյոք դրանք պետք է այն նույն իրավական ռեժիմով պահպանվեն, որոնք մնացած այլ տեղեկությունների նման։ Անշուշտ կարծում եմ նորից անընդհատ մենք այդ հարցին գալու ենք մասնավոր և հանրային շահի հավասարակշռման հարցին, և այս պարագայում անշուշտ պատվաստումից հրաժարված անձանց մասին տեղեկությունների իրավական պահպանման ռեժիմը պետք է որոշակիորեն ավելի այլ լինի, քանի ավելի հնարավորինս ավելի հասանելի լինի պետական մարմիններին, առողջապահության կազմակերպիչներին, քանի որ այն անձիկ, ովքեր հրաժարվում են պատվաստումներից, հավարակիչ հիվանդությունների մասով է, հատկապես COVID-ի և այլն հետագայում, դրանց իրենք ավելի մեծ ռիսկի աղբյուր են հանդիսանում, և բնականաբար նրանց վերաբերյալ տվյալները առողջապահության համակարգի կազմակերպիչներին, ղեկավարներին, նրանց, ովքեր կազմակերպում են այդ գործընթացը, պետք է որոշակի առումով հասանելի լինի։ Շատ բարի, իսկ գործատուներին, որովհետև նույն արևմուտքը այսօր հասանելիության մասով այդ տեղեկատվության նախապայման է դնում, որ գործատուն կարող է պահանջել, արդյոք մարդը պատվաստվել է COVID-ի դեմ, թե ոչ, և արդյոք գործատուն կկարողանա այդ ինֆորմացիան տիրապետել, ինչպես բժշկական կամ բուժհաստատության աշխատողը։ Տեսեք, մեր չնայած որ բժշկական գաղտնիքի օրինական փոխանցման դեպքերը սպառիչ սահմանված են նոր փոփոխություններով, այդուհանդերձ կարծում եմ օրենսդիրը որոշակի բաց թողումներ այդ մասով արել է, և հենց գործատուների մասով, և որոշ դեպքերում նաև մասնավոր երրորդ անձանց մասով, նաև օրինակ բերեմ գենետիկ հիվանդությունների մասով, անձը կարող է որոշակի հետազոտությունների ենթարկվել և բացահայտվի որոշակի հիվանդություններ, որոնք ցով կարող է հնարավոր է տարապում են նաև իր ընտանիքի անդամները։ Այս պարագայում այդ տեղեկությունները ևս պետք է այդ նույն ռեժիմով չպահպանվեն խստության, այլ հնարավորություն լինի օրինական ճանապարհով փոխանցել, նույնը որոշ վարակիչ հիվանդությունների միավի մասով էլի քննարկման պետք է ենթար, արդյոք դրանք խիստ խստագույն ռեժիմով պետք է պահվեն, թե այնուամենայնիվ առանց անձի համաձայնության փոխանցվեն երրորդ անձանց նույն գործատուներ, նորից այդ որոշակի շրջանակ այնուամենայնիվ պետք է վերանայել, կարծում եմ սա էլ արդեն նոր փոփոխությունների հիմք պետք է հանդիսանա։ Շատ բարի, դուք ձեր խոսքում նշեցիք, Իզաբել, որ բժշկական գաղտնիքը ինչ է հանդիսանում, և խնդրում եմ անդրադառնանք նաև այն հարցին, ինչ չի հանդիսանում բժշկական գաղտնիք, եթե կարելի այս ամենը օրինակների վրա ներկայացրել։
ի ուրախություն մեզ, պետք է ասել, որ հիմնական մորենստրությունը կարգավորել է այդ հարցերը եւ շատ դժվար չի այն ներկայացնել։ Բժշկական օգտության սպասարկման մասին օրենքը ասում է, թե որոնք են ոչ բժշկական գաղտնիք չեն հանդիսան, որ տվյալները չեն հանդիսան բժշկական գաղտնիք, դա ապանձնավորված տվյալներն են, այսինքն այն տվյալները, որոնց միջոցով հնարավոր չի անձին նույնականացնել։ Ինչ է սա նշանակում ընդհանրապես, ապանձնավորված տվյալներ ասելով հասկանում ենք ցանկացած տեղեկատվություն, որտեղ որ անձի մասին որևէ տվյալ չկա եւ այդ տվյալով ըստ այդմ էլ հնարավոր չի նույնականացնել։ Դրանք կարող են օրինակ լինել հիվանդացության մասին տեղեկատվությունը, մահացության մասին տեղեկատվությունը, հիվանդացության տարածվածության մասին տվյալները, այդ թվում նաև բժշկական փաստաթղթերում առկա տվյալները, եթե դրանք այնպես են ապանձնավորված, որ հնարավոր չի որևէ երրորդ անձի կողմից դա նույնականացնել։ Օրենքը ասում է այդ ապանձնավորման ընթացակարգերը, դրանք տարաբնույթ ծածկաշերտերի ձևով անվանման անձնական այլ տվյալների փակումն է, որի պարագայում հնարավոր չի լինում անձին նույնականացնել։ Շատ բարի, հստակ է նաև բժշկական գաղտնիք չհանդիսացող տեղեկատվության հետ կապված սահմանումները, օրենսդրական սովորաբար բուժ աշխատողների պարտավորությունն է, հա, բժշկական գաղտնիքի պահպանությունը նախ եւ առաջ, հա, վերջիներից կողմից բժշկական գաղտնիքը պահպանելու ինստիտուցիոնալ եւ երաշխիքները հետաքրքիր է, որոնք են, եւ դրանք ավելի շատ բարոյական հարթության վրա մասնագիտական պարտավորություն են, թե հենց պարտավորությունը, որը որ ամրագրվում է պայմանագրով եւ կամ միգուցե կնքվում է գաղտնի համազգախնիության համաձայն այնագիր բուժ աշխատողների, բուժ հաստատությունների աշխատակիցների հետ։ Ուրեմն բժշկական գաղտնիքի պահպանությունը իրավական պարտականություն է, սահմանված է Հայաստանի Հանրապետության Բնակչության բժշկական օգտության եւ սպասարկման մասին օրենքով, բայց այստեղ պետք է տարբերակել սուբյեկտներին։ Այն ամրագրված է ինչպես բուժ աշխատողների համար, ընդ որում բուժ աշխատողների բոլոր կատեգորիաների համար՝ ավակ, միջին եւ կրտսեր, այնպես էլ բուժ հաստատությունների համար։ Այստեղ չնայած որ օրենսդիրը չի սահմանել ծավալը պարտականությունների եւ տարբերությունը, այնուամենայնիվ կուզեի ասել, որ հաստատությունների համար դա պարզապես գաղտնիքի պահպանությունը չպետք է լինի, դա նաեւ որոշակի գործառնական ֆունկցիոնալ գործառույթների իրականացում է ուղված բժշկական գաղտնիքի պահպանման ապահովմանը, օրինակ կազմակերպչական աշխատանքներ, համապատասխան անվտանգության միջավայրի ստեղծում, եթե թղթային տարբերակով են, եթե էլեկտրոնային տարբերակով են, պաշտպանության բավարար միջոցների ապահովում տվյալ համակարգերի համար, եթե նաև բուժ աշխատողների պարբերական կրթում, պացիենտների իրազեկում, ովքեր ստանում են բուժ օգնությունը, այսինքն բուժ հաստատության պարտականությունը բժշկական գաղտնիքի պահպանության պարագայում շատ ավելի ընդարձակ է, քան կոնկրետ բուժ աշխատողինը, որը անշուշտ նաև ոչ միայն իրավական պարտականություն է, այլ նաև առաջին հերթին էթիկական պարտականություն, եւ ըստ այդմ որպես պարտականություն, որ օրենքով սահմանվել է, նաև նախատեսվում է որոշակի պատասխանատվություն այդ պարտականությունը խախտելու համար։ Առաջացնեմ ու միանգամից ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում բժշկական գաղտնիքի փոխանցման, անօրինական փոխանցման համար նախատեսված է քրեական պատասխանատվություն, պատժի տեսակները տարբեր են՝ տուգանքից մինչև ազատազրկում, կալանք, նաև որոշակի աշխատանք գործունեությամբ զբաղվելու կամ պաշտոններ զբաղեցնելու իրավունքից զրկում եւ այլն, այսինքն պատասխանատվությունը խիստ է, բայց նաև կան վարչական պատասխանատվություն, եթե այդ գաղտնիքը փոխանցվել է անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքով օրենքի խախտմամբ, բայց տվյալ արարքը չի պարունակում հանցագործության հատկանիշներ։ Շատ բարի, բժշկական գաղտնիք համարվող տվյալները առանց անձի կամ նրա օրինական ներկայացուցչի համաձայնության կարող են տրամադրվել, փոխանցվել, գիտենք, դուք էլ ձեր խոսքում ասեցի կոնկրետ անձանց, նշենք, հա, հետաքննության մարմնի, օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնող մարմնի, քննիչին, դատախազին, դատարան եւ մարդու իրավունքների պաշտպանին։ Ինչ որ առանձնահատկություններ կա, որ պետք է մեր ռադիոլսողները իմանան սրա հետ կապված, խնդրում եմ ներկայացրեք։ Բժշկական գաղտնիքի փոխանցման, օրինական փոխանցման մասին է խոսքը, օրենքով թույլատրված, պարզ սահմանված է, եւ հիմնական 3 խումբ դեպքեր կան, որ օրենսդիրը սահմանել է
երբ կարող է բժշկական գաղտնիքը օրինական հիմքերով փոխանցվել, դա նախև առաջ բժշկական նպատակներով։ Եթե մի անձ բուժվում է եւ բժշկին անհրաժեշտ է որոշակի տվյալներ նախկինում ստացած բուժման մասին, ապա առանց անձի համաձայնության այդ տվյալները մի բժշկից կարող են փոխանցվել մեկ այլ բժշկի։ Երկրորդ դեպքը, երբ որ անգիտակից պացիենտն է եւ նրա վերաբերյալ տվյալները հարազատներին կամ կոնտակտային անձին են փոխանցվում առանց բնականաբար առանց համաձայնության։ Մյուս խումբը դա առողջապահական նպատակներն են՝ հիվանդությունների կանխարգելում, առողջապահական էլեկտրոնային բազաների վարում, հետո նաև պետական վերահսկողություն իրականացնելու մասով տեսչական տեսչությանը փոխանցվող տվյալներն են։ Նաև պետ պատվերի համակարգի գործարկման համար է այդ տվյալները առանց մեր համաձայնության փոխանցվելու, եւ մյուսը պետության այլ ոլորտներում գործունեության պատշաճ իրականացման համար։ Ինչպես նշեցիք, դա նախաքննության, հետաքննության մարմիններն են, դատախազություն, մարդու իրավունքների պաշտպան, ոստիկանություն, եթե անձը բերվել է հիվանդանոց եւ կասկած կա, որ նա բռնի ապօրինի գործողությունների հետևանքով է առողջական վիճակին վնասածվել կամ մահ պատճառվել, եւ բժշկական, սոցիալական, ռազմաբժշկական փորձակնությունների համար դատարանի օրինական ուժի մեջ մտած դատական ակտով հիմնական այս դեպքերն են, որ առանց անձի համաձայնության կարող է փոխանցվել։ Շատ լավ, ես այստեղ ընդհատեմ մեր զրույցը եւ հիշեցնեմ մեր ռադիո լսողներին, որ մենք այսօր խոսում ենք բժշկական գաղտնիքի մասին, եւ մեր հյուրն է Մխիթար Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտորը, իրավական հարցերով խորհրդական Իզաբել Աբգարյանը։ Իզաբել, շարունակելով մեր զրույցը, դուք ներկայացրեցիք գործունակ պացիենտի հետ կապված բժշկական գաղտնիքի դեպքերը փոխանցման, տրամադրման, հետեւաբար մյուս հարցն է ծագում՝ 18 տարին չլրաց կամ օրենքով սահմանված կարգով անգործունակ ճանաչված հիվանդների առողջական վիճակի վերաբերյալ բժշկական գաղտնիքի փոխանցման կարգի մասով պարզ է, որ օրինական ներկայացուցիչի միջոցով պետք է արվի, կամ օրինական ներկայացուցիչներին պետք է արվի, այ կան այստեղ բացառություններ։ Ասեմ, որ հետաքրքիր փոփոխությունները եւս այս մասով են գրանցվել օրենքում։ Նախ եւ առաջ հիմա օրենսդրությունը նախատեսում է, որ գործունակ, անգործունակ ճանաչված անձի կամ անչափահասին տեղեկություն պարտադիր պետք է փոխանցվի անկախ ամեն ինչից, այս, բայց երկու պայման է պարտադիր դրա համար. Նախ, որ նա գիտակցի առողջության վերաբերյալ իրեն փոխանցվող տեղեկության բովանդակությունը, եւ երկրորդ, հա, եւ երկրորդը, եթե նա դա կօգնի կդյուրացնի նրան տրամադրվող բժշկական օգնությունը եւ սպասարկումը, իսկ 16 տարեկան լրացած անձանց պարտադիր այդ տեղեկությունը փոխանցվում է, մինչեւ 16 տարեկան եւ ոչ գործունակներին նշած ես երկու պայմանների առկայության դեպքում։ Սա մեծ փոփոխություն է, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես անգործունակ եւ անչափահաս անձանց մասով իրավունքները հիմնականում իրացնում են նրանց օրինական ներկայացուցիչները, ամբողջ ծավալով նրանց փոխանցված իրավունքների իրացումը, եւ սա կարեւոր փոփոխություն է, եւ հատկապես սահմանադրության 3-րդ հոդվածի համատեքստում, երբ որ մարդու արժանապատվությունը բոլոր տարիքում պետք է հարգվի, եւ սա հենց այդ կոնտեքստում շատ կարեւոր է։ Այն ենիսկ այդ պայմաններում շատ կարևոր փոփոխություն է։ Սովորաբար բժշկական գաղտնիքը ենթակա է պահպանման նաև անձի մահից հետո։ Իսկ եթե հանրային առողջապահության պաշտպանության, պահպանության շահերից է բխում տվյալների հրապարակումը, հնարավոր են արդյոք բժշկական գաղտնիքի չպահպանման հետ կապված բացառություններ։ Արդյոք post-covid-յան աշխարհում այդ գաղտնիքի չպահպանման հետ կապված լինեն կամ տրամադրման, գաղտնիքի խախտման նկատի ունեմ, եւ այդ ինֆորմացիայի տրամադրմամբ հնարավոր լինեն, չգիտեմ, չասեմ միգուցե զանգվածային, բայց լինեն դեպքեր, երբ իրավունքի վերականգնման խնդիր լինի մասնավոր կյանքի, հա, հետ կապված իրավունքի խախտման։ Եվ հետաքրքիր է, ընդհանրապես ինչ եք կարծում, post-covid-յան աշխարհում հնարավոր է այս բժշկական գաղտնիք, որտեվ արդեն իսկ որոշակիորեն այն կարող է տարաբնույթ մոտեցումներ առաջացնել, այ հնարավոր է փոխվի էականորեն այս ինստիտուտը, թե ոչ։ Էականորեն կարծում եմ, այնուամենայնիվ չի փոխվի, որովհետև
ամեն դեպքում այս մարտահրավերը հաղթահարելի է եւ ընդհանրապես օրենսդրությունները նախատեսել են արտակարգ իրավիճակներում նման տվյալների փոխանցման հնարավորություն եւ շատ մեծ փոփոխությունների կարծում եմ չի ենթարկվի, բայց որ Հայաստանի Հանրապետությունում հատկապես մենք պետք է կարևորենք եւ ավելի լուրջ վերաբերենք բժշկական գաղտնիքի պահպանությանը, դա միանշանակ է եւ այստեղ մտածողության փոփոխություն է առաջին հերթին կարևոր։ Եթե օրենսդրական փոփոխությունները կատարվել են բուժ աշխատողների հետ կապված, հստակ է մոտեցումը, քանի որ նաեւ դրանից բխում է կամ հետևում է քրեական պատասխանատվություն, որոնք են հաջորդ քայլերը, այսինքն մտածողության փոփոխություն։ Նախ եւ առաջ նաեւ նախատեսված է էթիկական կանոնների ընդունում կառավարության կողմից բուժ աշխատողների, դա առաջին քայլը կլինի, բայց էլի կանոններ ընդունելը քիչ է, ընդհանրապես մեծ իրազեկման, տեղեկացման, ուսուցման, կրթման աշխատանքներ պետք է իրականացվեն, որտեղ մենք խորհրդային ժառանգություն ունենք, որտեղ այդ էթիկական նորմերի պահպանությանը շատ մեծ տեղ չի տվել եւ այդ ժառանգության կրողներն ենք, հետեւաբար այդ ժառանգությունը փոփոխելու, մտածողությունը փոխելու մարդկանց բուժ աշխատողների կողմից շատ հաճախ դերեկ ես ձեզ ընդհատեմ, երբեմն ծանր հիվանդությամբ մարդիկ, ովքեր որ չեն սպասում, որ կարող է շատ ծանր դիագնոզ դրվել, եւ հենց բուժ աշխատողի ժամանակ շատ հաճախ հենց այդ հիվանդին է առաջինը հայտնվում, դա էթիկայի խախտում կարող է դիտարկվել, եւ արդյոք նման պրակտիկայի փոփոխության մենք լուրջ խնդիր ունենք, թե այնուամենայնիվ հիվանդը պետք է իմանա ծանր հիվանդության մասին, որին հետևի նրակամային հատկությունների այսպես ավելի։ Ասեմ, որ երկու իրավունք կա՝ իմանալու եւ չիմանալու։ Չիմանալու իրավունքն էլ է ամրագրված մեր օրենսդրությամբ։ Այնուամենայնիվ բժիշկը ոսկե միջինը պետք է գտնի, որպեսզի այնպես հաղորդի նույնիսկ ամենասարսափելի ախտորոշումը, որ մարդը ապրելու ցանկություն ունենա հետագայում պայքարելու։ Սա ուղղակի արդեն բարոյաէթիկական մասով է եւ շատ բժիշկներ անշուշտ հենց այդպես էլ վարվում են, բայց որոշ դեպքերում նաև կան, բայց երբեմն ձևն է շատ սխալ ընտրվում եւ նույնիսկ հակառակը ապրելու ցանկությունը վերանում է քան հակառակը։ Այո, ցավալիորեն նման դեպքեր են լինում, դրա համար շատ աշխատանք կա էթիկական մասով, կարծում եմ մեր համակարգում։ Շատ բարի, այդ մտածողության փոփոխություն, էթիկայի կանոնների մշակում, կարող եք այլ նաև դեպքեր ասել կամ քայլեր, որ դեպքեր չեն ուղղություն, քայլեր, որոնք անհրաժեշտ են ձեռնարկելու, որպեսզի փոխվի բժշկական գաղտնիքի հետ կապված պահպանության մտածումը։ Առաջին հերթին նաև ոչ միայն բուժ աշխատողների, այլ ընդհանրապես ողջ բնակչության իրազեկումը պետք է առաջնահերթորեն դիտարկվի պետության կողմից, հնարավորինս լայն մասաները դրա մասին պետք է տեղեկացված լինեն, իրենց իրավունքների մասին, դրանց պաշտպանության մեխանիզմների վերաբերյալ տեղեկացված լինեն, հակառակ պարագայում բնակչության առանձին սեգմենտներ, եթե նույնիսկ շատ լավ ինֆորմացված լինեն, շատ բան չի փոխվի, համընդհանուր պետք է մոտեցում մակարդակով է մնում։ Շատ լավ, իսկ այսպիսի մի հարց, վերջերս Հայաստանի Հանրապետությունում, այսպես չեմ նշում, ապա անձնավորված փորձը մոտենալ հարցին, դատական նիստերից մեկի ժամանակ բժշկական գաղտնիք է հրապարակվել նախագահող դատավորի կողմից, այս դեպքում դա ինքնաբացարքի հիմք է հանդիսացել ներողություն կողմի կողմից, ընդհանրապես դատական պրակտիկան, դատական դատավարությունների ժամանակ բժշկական գաղտնիքի մասով ինչ կարող ենք ասել, այս դեպքում բժշկական գաղտնիքի հետ ավելի զգույշ վարվելու, իրավական ռեժիմը պահպանելու ինչպիսի մոտեցումներ կան, որոնք ենթակայեն զարգացման, շտկման։ Բնականաբար կարծում եմ ցանկացած գաղտնի տեղեկատվության, որը կոնֆիդենցիալության ռեժիմում է, պետք է որոշակի կանոնակարգումների, ներքին կանոնակարգումների ենթարկվի, եթե նույնիսկ դատական նիստերը փակ են, այդ ընթացակարգեր որոշակի հրապարակման այդ փակ նիստում ընթացակարգեր պետք է իրենք դատարաններ ունենան, իսկ ընդհանրապես այդ տեղեկատվության հրապարակումը ցանկացած միջավայրում պետք է միշտ հիշել, որ դրանք գաղտնի են եւ երրորդ անձանց փոխանցման չէ, ենթակա չէ։ Շատ բարի, եւ քանի որ մեր հաղորդումը մոտենում է իր ավարտին, այսպիսի մի հարց, բժշկական գաղտնիքը կարգավորված է մի շարք միջազգային, ինչպես արդեն նշեցինք, իրավական ակտերով, մեր ներպետական օրենսդրությամբ, կարծում եք այդ փոփոխությունները, որոնք կատարվել են մեր օրենսդրության մեջ, դրանք բավարար են, թե այնուամենայնիվ այդ իրավակարգավորումներից դուրս են մնացել հարցեր, որոնց մասին դուք ցանկանայիք խոսել։
ես արդեն նշեցի, որ որոշ հատկապես մասնավոր անձանց առանց համաձայնության փոխանցման դեպքերը պետք է օրենսդրությամբ ամրագրվեն եւ դրանք ամրագրված չեն, բայց այս փուլում կարծում եմ իրավակարգավորումները ընդհանուր առմամբ բավարար են, որ առանձին դրույթների հարկե շտկման եւ վերանայման կարիք ունեն, բայց նոր այս փոփոխությունների հիմնական ծավալը բավարար է այս պահին մեր առջև բժշկական գաղտնիքի մասով ծառացած խնդիրները փոքրինչ հաղթահարելու, իհարկե եթե գործնական մասն էլ ապահովի, որովհետեւ սա ընդհանրապես օրենսդրական մասն է, որ կարող է կյանքի չկոչվել, եթե անպատասխան կամք չլինի։ Շատ լավ, դուք ձեր խոսքում նշեցիք նաև քրեական պատասխանատվության ենթարկելու, հա, բժշկագաղտնիքը չպահպանելու դեպքերի մասին։ Իսկ իրավակերական պրակտիկան ինչպիսին է այդ առումով? Շատ դեպքեր կան, պարզ է, այս պահին չեք ունենա վիճակագրություն, բայց դեպքեր կան արդյոք շատ, կամ թեկուս մասնակի դեպքեր բժշկագաղտնիքի համար քրեական կամ վարչական պատասխանատվության ենթարկված բժշկահաստատությունների աշխատակիցների? Անկեղծ ասած, իմ նախկին աշխատանքում զբաղեցնելով, որ աշխատելով առողջապահության նախարարությունում, չեմ հիշում նման դեպք, որ առնչված լինենք մեր գործի բնույթով նման քրեական գործի։ Ցավոք Հայաստանում այդ ցավոք ասեմ, շատ է խախտվում, մենք տեսնում ենք, նկատի ունեք, որ դրան չի հասել, ես հասկացա։ Ցավոք սրտի այդ մասով դեռ հատուկ դեպքեր չեմ հիշում, որպեսի գոնե օրինակ ծառային խախտումները հետագայում բացառելու նպատակով։ Իսկ վարչական պատասխանատվության, քանի որ վարչական պատասխանատվությունը համատաբար վերջերս եմ տել եւ կիրառողնել, եթե չեմ սխալվում, մարտահրավերության նախարարությունը վիճակագրություն չունեն։ Այսինքն կարող ենք ասել, որ նույնիսկ չիմանալով վիճակագրությունը, որ երևի թե դեռ չունենք այդպիսի վիճակագրություն, միգուցե դեռ չունենք։ Միգուցե, բայց կարծում եմ միշտ էլ վարչական պատասխանատվության ավելի շատ են ենթարկվում, բնականաբար սովորպես կան։ Եվ երևի թե այս առումով նաեւ սեզոնը չլնելով միջազգային փորձին, բայց կարծում եմ, որ եվրոպական դատարանը նույն այս մասով հաստատ կունենա նախադեպային իրավունք, որտեղ բժշկական գաղտնիքի բացահայտման հետ կապած հենց անձնական մասնավոր կյանքի, անձնական տվյալների պաշտպանության մասին գործեր քննած կլինի, որտեղ բժշկական գաղտնիքի հրապարակման մասով հաստատ իրավական դիրքորոշումներ կունենա, եւ որտեղ որ պահպանությունը նաեւ այն փոփոխությունները, որոնք կատարվել են մեր այսօրյա օրենսդրության մեջ, եթե ոչ ամբողջովին համահունչ, ապա այսպես ավելի մոտեցել են եվրոպական իրավակարգավորումներին։ Ես վստահաբար կան, եւ այս առումով շատ կարեւոր է, որ Հայաստանը վավերացնի կենսաբժշկության եւ մարդու իրավունքների մասին եվրոպական կոնվենցիան, կամ ինչպես պայմանականորեն նշում են Օվիեդոյի կոնվենցիան, որտեղ հատկա կոնֆիդենցիալության բժշկական գաղտնիքի մասով հստակ կարգավորումներ կան, եւ դրա եւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի համատեքստում շատ դեպքեր կան, որով քաղաքացիները դիմել, բժշկական գաղտնիքի մասով դիմել են եւ համապատասխան իրավական պաշտպանության են ստացել եվրոպական դատարանից։ Շատ լավ, շնորհակալություն հյուրընկալվելու համար եւ շատ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ մեր ռադիո լսողներին, որ մենք այսօր խոսում ենք բժշկական գաղտնիքի մասին, այն բոլոր փոփոխությունների մասին, որոնք տեղի են ունեցել Հայաստանի Հանրապետության բժշկական օգնության եւ սպասարկման մասին օրենքում, ինչպես նաեւ ինչ է հանդիսան բժշկական գաղտնիք եւ ինչն է մնում, ինչ տեղեկատվությունը այդ գաղտնիքի շրջանակներից, եւ նաեւ մասնավոր կյանքի անձեռնմխելիության իրավունքի համատեքստում դա դիտարկելով, եւ նույնիսկ COVID-ի հետ կապված պատվաստումների եւ էլեկտրոնային առողջապահության հետ կապված ինչպիսի ընկալում, փոփոխություն արդյոք հնարավոր է թե ոչ, այս բոլոր հարցերի մասին մենք խոսեցինք մեր հյուրի, Մխիթար Հերացու անվան Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտորի, իրավական հարցերով խորհրդական Իզաբել Աբգարյանի հետ։ Կրկին շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի ռադիոլսողներ, ուշադրության համար, եւ հիշեցնեմ, ձեր հետ էր ձեր փաստաբանը հաղորդաշարի հեղինակ Նարինե Սոլոմոնյանը։ Ցտեսություն։